Հիմնականում նույն հիվանդություններն են, դժբախտաբար հիմնականում դա շաքարային դիաբետն է, զարկերակային գերճնշումը, սրտի իշեմիկ հիվանդությունը, որոնք որ փաստացի կտրուկ վատթարացնում են օրգանիզմի վերականգնվելու ընդունակությունները, եւ այդ մարդիկ չեն կարողանում պարզապես վերականգնվել։ Իհարկե լինում են նաեւ դեպքեր, որ շատ դեպքեր, որ հենց նույն այդ հիվանդությունների առկայությամբ քաղաքացիները ամբողջությամբ ապաքինվում եւ դուրս են գրվում, բայց դժբախտաբար նաեւ լինում են ծայրահեղ ծանր դեպքեր, որոնց հնարավոր չի լինում փրկել։ Հիմնականում այդ հիվանդությունները առկա։ Կա վիճակ 35 ծայրահեղ ծանր դեպք ունենք, բայց 9-ն են միացված արհեստական շնչառության սարքերին։ Հարցեր են հնչում, թե եթե ունենք այդքան ծանր հիվանդներ, ինչու բոլորը չեն միացվում։ Որովհետև բժիշկ դառնալու համար պետք է առնվազն 6 տարի սովորել բժշկականում, հետո մի 4 տարի արդինատուրա ռեանիմատոլոգիայում, նոր հետո որոշել իրանը պետք է միացնել թոքերի օդափոխության արհեստական սարք, թե պետք չի, ու բոլոր դեպքերում չի, որ դա ճիշտ լուծում է, եւ ընդհանրապես մեր ռեանիմատոլոգները փորձում են հնարավորս ուշ միացնել թոքերի օդափոխության սարքերը, որտեղ նրանք ինչքան էլ որ հաճախ անհրաժեշտ են, նաև ունեն բարդացումների հնարավորություն ավելի վատթարացնելու պացիենտի վիճակը, եւ ամեն, այո, ոչ թե բուն սարքը, այլ այդ մեթոդը, եւ յուրաքանչյուր դեպք գնահատվում է յուրովի եւ բժշկական որոշումը կայացվում, ինչ դեղորայքով ուժել։ Հիմա օրինակ նույն տրամաբանությամբ կարող ասեն, ինչի բոլորին ադրենալին չեն ներարկում։ Վիճակագրություն ապաքինվածների մասով չունենք, մահացածների մասով ունենք։ Ես այսօր կխնդրեմ մեր մամուլի ծառայությունը հրապարակել, այնտեղ տոկոսներով կօրինակ, որ քանի տոկոսի մոտ է եղել այս քրոնիկական հիվանդությունը կամ մյուսը, եւ դուք կարող եք տեսնել, դա իհարկե չի նշանակում, որ առողջ քաղաքացիները, պրակտիկ առողջ քաղաքացիները ամբողջությամբ ապահովագրված են, եւ մենք ունեցել ենք նաեւ նման մի քանի դեպք, որոնք նաեւ ունեցել ենք մահվան դեպք, որ որևէ քրոնիկական հիվանդություն չի ունեցել 69-ամյա մեր քաղաքացու, ունեցել ենք շատ ծանր դեպք, որ երիտասարդ քաղաքացին էլի քրոնիկական հիվանդություններ չի ունեցել, բայց շատ ծայրահեղ, ծանրահեղ եւ փաստացի մի կերպ ապրկվել։ Այդ ասում եմ նրա համար, որպեսզի որևէ մեկի մոտ տենց երաշխիքներ չառաջանան, որ ինքը անմասնա մնալու, եթե վարակվի։